Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրերով Կարեն Հովանիսյանը նշանակվել է վերակնիչ քրեական դատարանի դատարան։ Ազնվելով դատավորի բարձր պաշտոնը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև երկվում է։ Դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության սահմանադրությանն ու օրենքներին համապատասխան, ապահովելով իրավունքի երակայությունը և բարձր պահելով դատական իշխանության հեղինակությունը։ Արթուր Չաբաքյանը նշանակվել է Երևան քաղաքի առաջին ադյանի ընդհանուր իրավասության քաղաքացիական դատարանի դատավոր։ Ստանձնելով դատավորի բարձր պաշտոնը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև երդվում եմ, դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը և օրենքներին համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը և բարձր պահելով դատական իշխանության հեղինակությունը։ Ուկեն Մալխասյանը նշանակվել է Շիրակի մարզի առաջին ադյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր։ Ստանձնելով դատավորի բարձր պաշտոնը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև երդվում է։ Դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության սահմանադրության օրենքներին համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը և բարձր պահելով դատական իշխանության հեղինակությունը։ Անի Միքայելյանը նշանակվել է Սնանկության դատարանի դատավոր։ Ստանձնելով դատավորի բարձր պաշտոնը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև երդվում է։ Դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության սահմանադրության օրենքներին համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը և բարձր պահելով դատական իշխանության հեղինակությունը։ Դավիթ Սարգսյանը նշանակվել է Արարատի և Վայոցձորի մարզերի առաջին ադյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր։ Ստանձնելով դատավորի բարձր պաշտոնը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև երդվում եմ։ Դատավորի պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության սահմանադրության ու օրենքներին համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը և բարձր պահելով դատական իշխանության հեղինակությունը։ Շնորհավորում ենք ձեզ դատավորի բարձր պաշտոնի ստանձնելու կապակցությամբ։ Մաղթում ձեզ հաջողություններ աշխատանքային գործունեության և անձնական կյանքում։ Հուսով եմ, որ իրականում ձեր կայացած վճիռները կլինեն արդարամիտ։ Հիշեք, որ միշտ տակայացնում եք Հայաստանի Հանրապետության և նաև ձեր գործունեության բարձր կպահի դատական իշխանության պատիվը։ Հաջողություններ, մաղթում ձեզ։